Բարև ձեզ, ժողովուրդ ջան, ձեզ կրկին ես եմ Նարեկը, եւ ինչպես տեսնում եք, ես հիմա գտնվում եմ այսպիսի ինչ-որ մի հատ տան մեջ, եւ ժողովուրդ ջան, այսօր ես նորից կփորձեմ գոյատևել Minecraft-ում մեկ բլոկի վրա, ով չնայել մնացած մասերը, թե ես ոնց եմ գոյատևում, անպայման նայեք, իսկ դուք չմոռանաք դնել լայքերը, իսկ մենք գնացինք։ Ինչպես տեսնում եք, մյուս վիդեոյից ինձ մոտ հիմա կա այսպիսի կիրկա, եւ ժողովուրդ ջան, մեզ այստեղ ընկավ խոզ, կարող ենք նրան այստեղից բաց թողել, կամ էլ թողել այստեղ, ժողովուրդ ջան։ Եվ ժողովուրդ ջան, ուզում եմ ձեզ ներողություն խնդրել, որ երեկ չկարողացա վիդեո գցել, բայց այսօր ես վիդեո եմ գցելու, ժողովուրդ ջան, երեկ ուղղակի չկարողացա վիդեո գցել։ Եվ ժողովուրդ ջան, այսօրվա վիդեոն լինելու շատ հետաքրքիր, այնպես որ մինչև վերջ նայեք, բայց մեկին ավելի լավ է սպանենք, որովհետև երկու խոզ մեր այս տան մեջ պետք չէ։ Սրան մի քիչ սպանենք, որովհետև երկու խոզ պետք չէ, եւ ժողովուրդ ջան, իհարկե մեզ այսպիսի միս է ընկել, միսն էլ է շատ պետք մեզ։ Եվ ժողովուրդ ջան, այսօրվա վիդեոն դառնալու է շատ երկար, քանի որ ես երեկ վիդեո չեմ գցել, այսօրվա վիդեոն փորձելու եմ ինչքան կարող եմ երկար սարքել։ Եվ ժողովուրդ ջան, եթե ձեզ վիդեոն դուր գա, անպայման դրեք լիքը լայքեր եւ բաժանորդագրվեք ալիքին։ Եվ ժողովուրդ ջան, բաժանորդագրվեք ալիքին, որ մենք արագ դառնանք 120 բաժանորդ եւ մինչեւ տարվա վերջ էլ դառնանք 150։ Հիմա մեզ ունենք 118 բաժանորդ։ Եվ բաժանորդագրվեք, որ դառնանք 120։ Եվ հետո իհարկե կդառնանք 150։ Եվ ժողովուրդ ջան, սրանք էլ վերցնենք։ Արդեն լիքը բաներ ունենք մեզ պետքական։ Սրանք այսքան մի քանի հատ էլ վերցնենք, ժողովուրդ ջան։ Այս արագ-արագ այսպես ջարդենք։ Լիքը բլոկներ վերցնենք, որ մեզ այս մեր այս տերիտորիան ավելի մեծացնենք։ Հիմա 19 բլոկը մեզ կհերիքի, ժողովուրդ ջան։ Սա դնենք այստեղ։ Հիմա բարձրանանք, այս մասը չգիտեմ կհերիքի թե չէ։ Կարևորը, ժողովուրդ ջան, չընկնենք, որովհետև որ ես ընկնեմ, ժողովուրդ ջան, իմ լրիվ բոլոր բլոկները կվերջանան եւ իմ ձեռքի իրերը կկորչեն։ Հիմա պետք է այնպես անենք, որ չընկնենք։ Հիմա այս մասը եւ վերջ, ժողովուրդ ջան։ Արել ենք։ Հիմա այս մասը, ժողովուրդ ջան, այս մասը շատ դժվար է, կարևորը չընկնենք։ Այսպես անենք եւ վերջ։ Հիմա այս մասը եւ, ժողովուրդ ջան, վերջ։ Այսքան մեծացրել ենք, հիմա լավ, այսքանը հերիք է։ Մի քանի բլոկ է կվերցնենք եւ այս մասերը մի քիչ էլ կմեծացնենք։ Եվ ժողովուրդ ջան, եթե սովածանանք, իհարկե մենք այստեղ միս ունենք, խոզի, եւ այս բանն էլ այսպես ջարդենք։ Եվ ժողովուրդ ջան, իհարկե մեր իրերը դնում ենք այստեղ, որովհետեւ որ ես ընկնեմ, իմ իրերը կարող են կորչել, այնպես որ դնում ենք այստեղ, որ հանկարծ ընկնեմ, իմ իրերը չկորչեն, մենակ կիրկան ենք թողում, որովհետեւ կիրկան մեզ պետք է, որպեսզի այս բանը ջարդենք, այսպես արագ-արագ, ժողովուրդ ջան, ջարդենք, այսպես արագ-արագ, որ մի քիչ էլ մեծացնենք։ Այսպես ջարդենք եւ իհարկե ծառի բլոկ ընկավ, սա չգիտեմ ինչ ծառի տեսակ է։ Այսպես անենք։ Եվ ժողովուրդ ջան, եթե ուզում եք այս վիդեոյի արդեն մյուս մասը, հավաքեք այս վիդեոյի 15 այս վիդեոյի տակ 15 լայք եւ ես կնկարեմ արդեն այս վիդեոյի մյուս մասը։ Եվ ժողովուրդ ջան, այստեղ ավել ընկավ, բայց սա մեզ պետք չէ, սրան ավելի լավ է սպանենք, որ հետո մեզ միս լինի։ Այսպես սրան ջարդենք եւ, ժողովուրդ ջան, վերջ։ Սրան էլ այսպիսի հավի միս վերցրեցինք։ Հիմա մի քիչ էլ այսպես ջարդենք եւ, ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, մեր ձեռքին հիմա կա ձմերուկ, ձմերուկ ենք վերցրել այս բանից։ Հիմա մի քիչ այս խոզին այս կողմ տանենք եւ բան անենք։ Փորձենք ջարդենք։ Հիմա ջարդում ենք, լիքը բլոկներ, ժողովուրդ ջան, պետք է վերցնենք։ Ավելի լավ է սրանց սպանենք, ժողովուրդ ջան, որովհետեւ նա ինձ շատ է խանգարում։ Սրան էլ սպանեցինք, որովհետեւ, ժողովուրդ ջան, մեզ շատ էր խանգարում։ Տեսնում եք, ես բլոկները ջարդում էի, նա գալիս էր իմ մոտ։ Հիմա տեսնենք ուր են այն բանում։ Կիրկաս կորավ, ժողովուրդ ջան, երևի ընկել է ներքև։ Ջան, կիրկաս ընկել է ներքև, բայց ոչինչ, հիմա մեկն էլ ենք սարքում։ Կիրկաս ներքև ընկավ։ Հիմա այսպես անենք, այսպես եւ այս բաներն էլ այսպես դնենք։ Ահա այսպես էին սարքում, այո, ժողովուրդ ջան։ Այսպես էին կիրկան սարքում եւ վերջ։ Հիմա դուրս են գալիս, մի քանի բլոկ էլ ջարդենք, որ ավելի մեծացնենք այս մեր տեղը։ Եվ սունդուկի մեջ էլ ունեմ այս լիքը հողի բլոկներից, կփորձենք մեծացնել եւ կփորձենք արդեն տական գոյատևել։ Այս մասերն էլ ջարդենք։ Հիմա իսկական ծառ, ծառ, ժողովուրդ ջան, մեզ շատ պետք է, որ հետո թուր սարքենք, բան, հետո չգիտեմ, նոր կիրկա սարքենք, որ մեր այս կիրկան ջարդվի։ Հիմա այսպես ջարդենք եւ կարելի է տեսնել ինչ կարող ենք արդեն այսքան բլոկներով սարքել։ Մի հատ տեսնենք ինչ կարող ենք այսքան բլոկներով սարքել։ Դե, ժողովուրդ ջան, այդքան բան չենք կարող սարքել, բայց այս բանը մեզ շատ է պետք, սրանից պետք է վերցնենք մի հատ։ Եվ եթե մեզ այստեղ ծառ ընկնի, կարող ենք ծառը մեծացնել, ինչպես մյուս վիդեոյում։ Կստա, եւ ժողովուրդ ջան, ով չի նայել, անպայման նայեք, շատ հետաքրքիր է դարձել։ Այս մեկն էլ այսպես ջարդենք, սա արդեն պինդ բլոկ է, մի քիչ դժվար ջարդվեց։ Այսպես ջարդենք արագ-արագ այս բլոկները, սա ջան բլոկներ են, այս սպիտակ բլոկները, ժողովուրդ ջան։ Պես արագ-արագ ջարդենք։ Այս ջարդենք, ջարդենք։ Եվ, ժողովուրդ ջան, իմ նամով այսքանը հերիք է, որ մի քիչ էլ մեծացնենք։ Ասեն 19 հատ բլոկ ունենք հողի։ Չէ, Ժորժ ջան, մի քիչ էլ ունենք, մի րոպե։ Այստեղ 6 հատ էլ ունենք, կարող ենք սա էլ վերցնել եւ 25 հատ բլոկ դարձավ։ Կարող ենք այս տունը մի քիչ էլ, տունը, չէ, Ժորժ ջան, այս կողքի մասը մի քիչ էլ մեծացնել, որ հետո կարողանանք տունը մեծացնել։ Այս մասը այսպես անենք, այսպես, այսպես, այսպես անենք այս մասը։ Եվ Ժորժ ջան, 18 հատ բլոկ մնաց, չգիտեմ կա հերիքի այս բանը մեծացնելու համար թե չէ։ Այսպես գանք այստեղ, այսպես անենք։ Եվ Ժորժ ջան, հիմա գալիս ենք այստեղ, այսպես, այսպես արագ-արագ դնենք։ Եվ Ժորժ ջան, եթե ուզում եք իմ վիդեոները ավելի երկար լինեն եւ ավելի հետաքրքիր ու ավելի արագ դուրս գան, անպայման դրեք լիքը լայքեր եւ բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի ես տեսնեմ եւ իմ վիդեոները ավելի արագ սկսեմ դուրս անել։ Այսպես դնենք մեկն էլ այստեղ եւ մի քանի հատ էլ այստեղ կդնենք։ Ժորժ ջան, իմով կհերիքի, բայց չէ, Ժորժ ջան։ Մի հատ բլոկ չի ուղղակի հերիքում։ Հիմա կիրկայով մի քանի բլոկ կվերցնենք եւ այն մասն էլ կմեծացնենք։ Մի քանի հատ այս բլոկներից էլ ընկավ։ Ժորժ ջան, այդ ոչխարից էլ ընկավ։ Սա կարող ենք հետո որ սովածանանք։ Սա կարող ենք եւ պահել այս ոչխարին, կամ էլ կարող ենք մորթել, երբ սովածանանք։ Եվ Ժորժ ջան, 4 բլոկ ունենք։ Իմ համով այսքանը արդեն կհերիքի։ Գալիս ենք այստեղ, այս դուռը փակում ենք այսպես եւ այսպես ենք անում։ Եվ Ժորժ ջան, վերջ, հերիքեց, ինչպես դուք տեսնում եք։ Եվ Ժորժ ջան, վերջ, այսպիսի վիդեո դարձավ։ Իսկ եթե ձեր վիդեոն դուր եկավ, անպայման դրեք լայք եւ բաժանորդագրվեք ալիքին։ Այսօր այսքանը, ցտեսություն։